Ողջույն, հարգելի բարեկամներ, US Armenia յուղիքը թերեշնակվում է եւ մենք ինչպես ասացին գովազդային դատարից առաջ ունենք հյուր։ Այո, այո, ունենք հյուր։ Մեր հարգարժան սիրված երկիչը Սուրեն Ավոյանը, ով մեր տաղավարում է եւ երրորդ անգամ է Սուրեն վերջնական արդեն։ Ողջույն։ Ողջույն։ Բարի լույս, ուրախ եմ, որ մեր զրուցակիցն եք եւ ես գիտեմ շատ լավ նորություններ կան։ Նախ, ինչպես է ձեր տրամադրությունը։ Շատ լավ։ Շատ լավ է, դա։ Շատ նորություններ կան պատմելու։ Նախ շնորհավորում եմ ձեր հաջող ելույթի կապակցությամբ, որը տեղի ունեցել Մակում։ Ես չգիտեի, որ Մակում բացի քաղաքական կրկերից կա նաև երաժշտական կրկերի միջառում մեկ բակ։ Ինչ-որ մի գեղեցիկ բակ կա, չէ՞։ Հա, սովորաբար Մակում միշտ ինչ-որ սենց ուրիշ մտնոլորտ է սպասում։ Ինչպես ստացվեց Մակում երկել եւ ինչ իրավիճակ էր։ Մակում տեղի ունեցավ շատ հայտնի նկարիչ Մեր Խաչատրյանի նկարների ցուցահանդեսը։ Նկարների ցուցահանդեսը նախ ծխելու դեմ պայքար էր։ Հրավիրված էի նաև ես ներկայացնելու հայկական երգը, հայկական ժողովրդական երգը, հնարություն ունեցա մի քանի երգ կատարելու։ Շատ ինձ համար շատ մեծ պատիվ էր նման հաստատությունում ելույթ ունենալը։ Փորձեցի շատ բարձր պահեմ մեր հայ երգը, քանի որ այնտեղ կային շատ բարձրաստիճան մարդիկ, տարբեր դեսպաններ, տարբեր քաղաքական գործիչներ, շատ հաջող ելույթեր եւ շատ մեծ պատիվ էր իմ համար։ Հրաշալի է, ինչ երգեցիք, որ երգերի ժողովրդական բնականաբար երգեր։ Երգեցի Կոմիտաս, Կոմիտաս երգեցի Հորովեր, մյուս երգը Սասուն Պասկևիչյան Մայրս։ Հրաշալի է, իսկ միգուցե Հորովել մենք լսենք հիմա Արավոտյան ճանաչելու, ինչու՞ չէ, թողնչի, եթե դեմ չեք։ Չէ, իհարկե դեմ չեք։ Բարբարարա ակո սարա եզո ջա Ho horove hori lori loro lori horove hori lori loro lori ja Արավոտվա տրամադրությունը իրոք ապահովված է, շնորհավորում եմ։ Շնորհակալություն շատ։ Երկը կան երկեր, որոնք պետք չի մեկնաբանել։ Կարևոր, այո, փշակավացի բառեր կան, որը երաժշտություն կա, նաև մատուցման ձև կա, որ իրոք մարդուն կարողանում է հասնել այն աստիճանի, որ մարդ իրոք գնահատում է հենց այդ երկը, երաժշտությունը, ազգայինը, ժողովրդականը եւ մշտապես ցանկանում է ողակի լսել։ Սուրեն, ես գիտեմ, որ դուք երգում եք գործի բերումով միշտ կենթանի կատարումներ ռեստորանային համալիրում, բոլորի կողմից շատ սիրված Բովարդիայում եւ ես գիտեմ, որ նման գործելա ոճը միշտ կեցվածքի մեջ է պահում երգչին, այսինքն ամեն օր, քանի որ ռեստորանային իրավիճակում միշտ կենթանի է կատարումները, այդ դուք ոնց եք գնալու ռեստորանում, նաեւ շատ համերգներ եմ ունենում, շատ համերգներ եմ ունենում։ Այ պատմեք մի քիչ այդ ամենը։ Ժողովրդական համերգներ, վերջերս տեղի ունեցավ նորից մեր ժողովրդական երգիչ նախագիծը, բոլոր ժողովրդական երգիչ երգչուհիները այստեղ են, այնպես որ հնարավորություն եմ ունենում հաճախակի մասնակցելու համերգների եւ իմ համար առաջնայինը հենց դրանք են։ Ռեստորանն էլ եմ շատ սիրում, իհարկե ռեստորանում է ելույթ եմ ունենում հենց իմ երգերը, ժողովրդական երգերը, այսինքն մարդիկ հենց գալիս են ինձ իմ տեսակը լսելու, ունենք տարբեր ժանրերի նաև երգիչներ։ Իսկ ինչ է կարծում, ժողովրդականը պահանջված է հիմա, ու նրան դեպս լսել Միացյալ Նահանգներում։ Հիմա հա,
Վստահ կարող եմ ասել, այո։ Առաջ պահանջված չէր ըստ էս։ Առաջել է պահանջված եղել, ուղղակի ոնց որ ասում են, այդ պրոպագանդան ավելի քիչ է եղել, թե երկիշներն են քիչ եղել, բայց հիմա շատ-շատ ունեն ժողովրդական երկիշներ եւ երիտասարդներ։ Գովելի է, անշուշտ գովելի։ Շատ ամենակարևորը մատուցման ձևն է, երբ որ կարողանում ես երգը ճիշտ մատուցել մարդիկ։ Իհարկե, այն ամեն ինչ ինչ ան, մեզ եթե նույն երգիչը երգում է էստրադային ժանրում, լավ է երգում, սիրում ես, գնահատում ես, նույնը ժողովրդականը, նույնը տարբերը, բայց երբ որ երգիչը երգում է այն, ինչը իրենը չէ, այդ ժամանակ ինքը ինչ չի թվում, որ արդյունքի հասնի։ Ասում եմ, երբ զգացիր, որ դու ժողովրդականի մեջ պիտի հանդես գաս, ասես ամեն մարդ պիտի գտնի իրենը, անշուշտ պետք է գտնի, բայց ոնց վստահ լինի, որ գտել է։ Փոքր տարիքից իհարկե մեր տաները չկան երաժիշտներ, երգիչներ չեն եղել, բայց ես փոքր տարիքից իմ մեջ ես արդեն 6 տարեկանից մասնակցել եմ համերգների, արդեն հենց աշուղական երգեր եի երգում ու այդպես արդեն Սորեն, ուզում եմ անդրադառնալ մայրիկ երգին մի փոքր, քանի որ այս այսօր խոսելու ենք ուրիշ տեսի հոլովակի մասին, որը որելի պրեմիերա է լինելու, բայց մայրիկ երգը այստեղ պրեմիերա արեցինք եւ գիտեմ, որ շատ մեծ արձագանքներ ունեցավ։ Ես ինքը շատ հաճախ եմ լսում այդ երգը, քանի որ բառերն ու երաժշտությունը ուղղակի աննկարագրելի են։ Մի փոքր ուզում եմ ասել այդ երգի մասին նույնպես։ Երգը, այո, մեծ հաջողություն ունեցավ ինձ համար։ Ճիշտ ասած, ես երբ որ երգը երգեցի, այդ process-ի մեջ էինք, ես այդքան էլ դե չես կարողանում մի քիչ հեռուն տեսնել, թե երգը քեզ հաջողություն կբերի, չբերի։ Շատ շատ մտահոգ էի, բայց հիմա վստահ կարող եմ ասել, որ երգը բերեց ինձ հաջողություն եւ իմ համար այդ երգը կոնկրետ շատ արժեքավոր երգ է, թե ինքը որպես երգ, թե գործիքավորումը։ Բարի, մոտենանք հաջորդ արարողությանը, կարելի ասել, պրեմիերային։ Նոր երգ եք հեղինակել, ներկայացրել հանրությանը, պրեմիերա է լինելու այստեղ, գտել եմ կոչվում է երգը, ինչն է գտել եւ եւ ահա, խնդրեմ, այ հիմա պատմենք, դա երգի հեղինակն է, բոլորիս կողմից սիրված երգիչ եւ երգան Շավարժ Գևորգյանը։ Հրաշալի է։ Ես միշտ, նոր որ խոսեցինք ժողովրդական երգից, միշտ մի քիչ հետ գնանք այս ժամանակ, որ միշտ համերգներին երգում էի, բան միշտ շատ բարդ երգեր եմ երգել, ժողովուրդը միշտ ասում էր, գոնե դու էլ այդ 6-8-ային, այդ մի քիչ ռիթմիկ թեթև էլի, ասում ես քեզի չենք է պատկերացնում այդ ռիթմիկ երգերը երգելուց, անընդհատ բարեկամները բոլորը ասում են, փորձեցի այս անգամ ոնց որ իմ երկրպագուների, հա, այո, ռիթմը 6-8 է, շատ թեթև, ամառային, պարային, շատ գեղեցիկ երգ է, ինձ թվում է։ Գտել եմ։ Գտել է։ Դա Շավարժ Մարտիրոսյանն է գրել բառերը։ Շավարժ Գևորգյանը։ Գևորգյանը նաե գրել բառերը։ Երաժշտության։ Իսկ բառերի հիմնակը հենց ինքն է։ Հրաշալի է։ Իսկ դու ասել ես ստորին, այսպես ասած, պատմությունը, թե պարզապես նա գրել էր եւ վստահեց քեզ կատարելու, թե միասին ինչ-որ գաղափարներ եք շաղախել։ Երկը հենց արդեն, քանի որ իրար հետ ենք աշխատում, իրար լավ ճանաչում ենք, նաեւ իմ ավակ ընկերն է Շավարժ Գևորգյանը, ինքը արդեն իմ տեսակը պատկերացնելով, ինքը արդեն երգը գրել էր վստահ լինելով, որ հենց այդ իմ համար է, ու հենց առաջի օրը, երբ լսեցի երգը, լսել եմ ռեստորանի պարկինգում հեռախոսով, հենց լսեցի ու ասեցի, այս երգը շատ շուտ պետքա ձայնագրություն, արդեն տեսա օլովա։